Ասում են կնոջ գործը շատ քիչ է։ Շատ քիչ ո՞րն է։ Առավոտ իմանում ես, որ տունդ հյուր է գալի, առավոտ շուտ ափալ-թափալ, հելում, սկսում, տները մաքրում, պլպլցնում, փլփլցնում։ Հələ ստե ընենց էի նայում, այ մարդ, մեջ երևում է, քիչ էր մնում սանրվեի, հետո գնաց պիլասոս, բա ոնց, հետո սալատիկները պատրաստվեց, հետո կարտոշկա լվա, սոխ մաքրի, ձու մաքրի, սոխ կտրտի, ձուն կտրտի, դե մի քիչ էլ այնտեղ արդեն սուջուխից կտրտեցինք, մարդ ես, на всякий случай, ասենք, կարող է քչություն անի, սեղանին թող լինի, այդ ընթացքում հասնվում է խմորեղեն ա սարքում, դե էս էլ արդեն մսիկները բերել եմ, պատրաստում եմ, կտրտել եմ, հետո պուճուր-պուճուր կտորներ խորովածի համար որ լինի, դրանից հետո բնականաբար բադրջանով խորոված պամիդոր բիբար ու հետո գնաց խորովածը, պահ, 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 տաշ, տաշ, բա ոնց, այսպես, սրանից հետո նստում ես մի լավ կուշտ փորով հաց ես ուտում, վերջում էլ որ կնոջ հետ չնեղացնես, ասում ես, որ կյանքս ինչքան եմ ես քեզ սիրում, սիրեք ձեր կանանց։